Չգիտեմ պարանորմալ երևույթ ա թե չէ, բայց պատմեմ։ Երազ տեսա։ Մտա մի մութ, մեծ սենյակ։ Ոնց որ նկուղ լիներ, բայց ես գիտեի, որ դա տվյալ շենքի շքամուտքն ա։ Կողքս լինում էր մի մարդ։ Ես գիտեի, որ ինքը իմ հորեղբայրն է։ Նա ֆիզիկապես չկար, մահացած էլ չէր։ Ուղղակի զգում էի, որ կողքս է, բայց չէի տեսնում։ Մտանք մի դռնից ներս։ Ներսը գեղեցիկ լուսավոր տուն էր։ Միջանցքով անցանք ու մտանք սենյակ։ Ներսում մի մարդ էր պառկած, ամբողջությամբ բինտերի մեջ փաթաթված։ Ես գիտեի, որ ինքը մյուս հորեղբայրն է։ Լիքը այրվածքներ ուներ, միայն դեմքն էր բաց։ Մեր կողքին նաև բժիշկ կար։ Ես մոտեցա, ճակատը համբուրեցի։ Երբ կռացա, որ համբուրեմ, հենց մոտեցա, բժիշկը ասաց. «3 օր էլ կապրի ու վերջ»։ Այդ օրը առավոտյան արթնացա, իմացա, որ հորեղբայրս տեղափոխվել է հիվանդանոց, այրվածքներով։ 3 օր հետո մահացավ։ Ասում է, չգիտեմ պարանորմալ ա թե չէ։ Պարանորմալ է էսա։ Շատ, շատ հետաքրքիր ա, հուսով եմ մի օր կհասկանանք ոնց ա բացատրվում դեպքերից առաջ երազ տեսնելը, բայց հիմա հնարավոր չի ու մեզ մնում ա միայն ապշել։